Ուզում եմ զրուցել ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանի հետ։ Բարի երեկո, պարոն Հարությունյան, շնորհակալություն, որ այստեղ եք եւ ձեր ներկայությամբ ի պաշտպանություն ձեր ձայնը բարձրացնում ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանի օգտին։ Իհարկե տարօրինակ է հենց այս պահին լույսերը հանգեցին դատարանի տարբեր կարծիքներ են այս պահին մարդիկ հայտնում, թե ինչ է հիմա կատարվում, դժվար է ասել, բայց նախ կուզեմ անդրադառնանք այս երևույթին, որ արդեն բավական երկար ժամանակ տեղի է ունենում, այս ձերբակալությունների շղթան, մինչև ուր կարող է հասնել։ Եթե պատկերավոր ասենք այսօր Հայաստանի, ամբողջ Հայաստանի լույսերն են հանգցված, որովհետև մեր ժողովուրդը երկիրը այն վիճակում է, որ իրոք կարծես թե մթության մեջ խարխափում ենք։ Իսագուլյանի հետ ուսանողական ընկերներ ենք, քաղաքական ճանապարհ ենք անցել միասին, ինքը շատ կարևոր ոչ միայն Արցախյան պատերազմի ժամանակ, այլ նաև երբ որ նախագահի խորհրդական էր եւ նաև հետագայում ասենք ստեղծեց ինստիտուտը, վերլուծական կենտրոնը, որը ես, եթե չեմ սխալվում, 21 գիրք հրատարակեց, ընդ որում դրանք վերաբերվում են եւ Արցախի պատմությանը եւ ես այն օրը վերնագրերն եմ նայել գրքերի միայն, ասենք Թուրքիայի ռազմական ուժերը, Նախիջևանի մասին։ Պատկերացրեք, ասենք նման, ասենք այս չափ գրքեր էին, որոնք շատ կարևոր էին։ Ցավոք սրտի այդ ինստիտուտը հետագայում դարձավ ֆեյքերի լաբորատորիա, երբ որ Իսագուլյանը արդեն չկար, եւ այսօր մենք տեսնում ենք, որ պատահական չի, որ նույն ասենք Փաշինյանը, Փաշինյանի թիմը եւ իր հանձնարարությամբ ուժայինները գնում են հենց այդ մարդկանց վրա, որովհետեւ այդ մարդիկ են, որոնք ասենք հայկականությունն են պահպանում, որոնք ասենք ժողովրդին այդ դուխով բառն էլ փչացրեցին, այսինքն ոգի են տալիս, որոնք ասենք ցույց են տալիս, որ իրանք համարձակ են, որ իրենք կարող են ասենք չվախենալ եւ իրենց մտածածը ասել, վերլուծել եւ կանխատեսել։ Մենք տեսնում ենք, ասենք, որ նաեւ իր կանխատեսումներն իրականացել եւ ասենք ինքը կարող էր ինքն էլ շատերի նման, այսինքն այս իշխանությունների հետ լեզու գտնել, կամ ճիշտ իշխանությունները երջանիկ կլինեին, որ ասենք ինքը իրենց հետ փորձեր համագործակցել, բայց ինքը սկզբունքային էր եւ այսօր մենք շատ սիմվոլիկ է, որ Լևոն Տեր-Պետրոսյանի բարեկամն է, ասինքն բարեկամի գործով է այդ Իսագուլյանը մեղադրվում։ Ընդ որում դա այն բարեկամն է, որը ասենքն ժամանակին արտգործնախարարությունում էր աշխատում, 2008-ին ասենք իրանք ակցիա արեցին, այդ են մարդիկ են, որոնք ասենքն իմ համար այսօր պատերազմից հետո նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանին պաշտպանող կամ իր հրամանով գործի ընդունվող մարդկանց մեծ մասը թուրքական գործակալ են, որովհետև հնարավոր չի, ես կրկնում եմ, ասենք կարելի էր ինչ-որ քաղաքական տեսակետի պատճառով պաշտպանել Նիկոլ Փաշինյանին միջև պատերազմը, բայց պատերազմից հետո այս օրերին, մանավանդ այս խայտառակ, ասենք, բանակցությունները որ գնում են, մենք տեսնում ենք, որ ես նույնիսկ բանով ասելուսի ժամանակ ասացի, որ մարմնավաճառի եւ Նիկոլ Փաշինյանի տարբերությունը այն է, որ Նիկոլ Փաշինյանը տալիս է ավելին, քան թե իրենից ուզում են։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ ըստ էության փորձում են լրացնել նաև այն մարդկանց, այն լրատվամիջոցներին, որոնք ասինքն այդ մասին խոսում են բարձրաձայն։ Հիմա այստեղ շատ կարևոր է, որպեսզի իրավական համակարգը հասկանա, որ Նիկոլ Փաշինյանը գնացող է, իր օրերը հաշված են եւ իրենք բոլորը պատասխան են տալու այդ անօրինական սարկած գործերի համար։ Նիկոլ Փաշինյանը թութան համունը չի, որ այդ բոլորին իր հետ դնեն գերեզման, այնպես որ իրենք պիտի հասկանան, որ պիտի այն ինչ որ այսօր անում է Իսագուլյանի նման մարդիկ, դա անում է հանուն պետության, հանուն ժողովրդի եւ հանուն այդ նույն, ասենք, քննիչների, երեխաների համար, որոնց համար շատ կարեւոր պիտի լինի, որ իրանց զավակներ ունենան հայրենիք, որովհետեւ բոլորը պիտի հասկանան, որ ինչքան էլ փող ունենան, այդ փողը նախ չեն վայելելու, հետո եթե դաժե նույնիսկ եթե արտասահմանում լինեն, իրանք մեկ է այդ վատ են զգալու, որ չունեն այդ երկիրը, որովհետեւ ցանկացած մարդ, նույնիսկ ամենամեծ կոռուպցիոները ի վերջո գիտի, որ վերջում այդ փողերը պիտի բերի Հայաստանում, հպարտանա, որ փող ունի, բայց իրենք ինչ են անելու։ Ոչ եմ անում նաև սփյուռքահայերին, իրենք պիտի ակտիվ լինեն, որովհետև իրենց համար Հայաստանը մենակ Մասիսարը կամ այդ Գառնի Գեղարդը չի, այսօր արդեն դրան այդ նկարներին պիտի ավելանա Շուշին, Դադիվանքը, իրենք պիտի հասկանան, որ իրենք պիտի նպաստեն ամեն կերպ։ Իրենք անկախ ամեն ինչից այս հայրենիքը եւ իրենցն է եւ իրենք պիտի
փորձեն նաև իրենց հորդորներով իրենց հարազատներին, որոնք այստեղ են, նաև ինչ չէ իրենց ներկայությամբ սատարեն այն ուժերին, որոնք փորձում են ազատվել այս իշխանություններից։ Նկատեցիք, այո, այսօր Հայաստանը Սփյուռքի առավել քան ակտիվ օգնության անհրաժեշտությունն ու կարիքն ունի։ Ուզում հետեւյալին անդրադառնանք, պարոն Հարությունյան, երբ նախապատրաստում էր այս իշխանությունը Արցախը հանձնել պատերազմով եւ արդեն այդ մասին բոլորն ասում են, անգամ փաստեր պտտվեցին, որ նպատակը այդպես է եղել պատերազմ, արյուն պիտի թափվի եւ տարածքներ պիտի հանձնվի, մինչ այդ արդեն սկսվել էր նորից ձերբակալությունների, նորից կալանավորումների մի շղթա։ Հիմա պատերազմից հետո, 1 տարի հետո, դարձյալ այս վերջին շրջանում մենք տեսնում ենք իրար հետևից ընդդիմադիր գործիչները դարձյալ կալանավորվում են։ Դա տեսանք մարզերում, թիմ ընտրությունների անվան տակ հավաքում են բոլորին, Արոշ Արոշանյան, մյուսները շարունակում են դեռ կալանավորված մնալ, շատ երկար ժամանակ Արմեն Չարչյանը կալանավորված մնաց, հիմա հերթը հասավ Աշոտ Երկաթին, Աշոտ Մինասյանին, Սիսական ջոկատի հրամանատարին եւ այսօր Գառնիկ Իսագուլյան։ Ինչ եք կարծում, այժմ նոր ինչ ավանտյուրա է փորձում իրականացնել այս իշխանությունը եւ հենց այսօր ինչու կալանավորվեց Գառնիկ Իսագուլյանը։ Ես ասեմ, որ ձեր կայքը եզակի կայքերից է, որը ասենք բարձրաձայնում ամեն ինչի մասին, եւ վտանգների մասին, եւ անում է կանխատեսումներ, եւ այստեղ շատ կարեւոր է վերլուծությունները, որովհետեւ այսօր գիտեք ինչ վերլուծելը մենակ այն չի, որ ինչ որ մի բան ես ասում, այն հայրս պատմում էր, որ 30-ական թվականներին երբ որ գյուղերում ֆիլմեր էին ցույց տալիս, դահլիճում մեկը նստում էր, ասենք ասում էր հերոսը եկավ, գնաց։ Հիմա այսօրվա շատ վերլուծաբանները այդ տարբերակն են, ասենք հետին թվով արձագանքում են, բայց նույն Իսագուլյանը, նույն են մարդիկ, որոնք ասենք այսօր իրոք կանխատեսում, որտեղ այս մասին, այս պատերազմի մասին 18 թվականից մենք ասել ենք, հենց իրար հետ ձեր եթերում ենք ասել, ուղիղ եթերով ենք ասել, որ Նիկոլ Փաշինյանին բերել են իշխանության Արցախը հանձնելու, ընդ որում այստեղ այնքան Արցախի հարցը չի, ինչքան Իրանի հարցն է, որովհետև այս միջանցքը ավելի շատ կոպիտ ասած վնասա Իրանին, ոչ պակաս վնասա Իրանին, որտեղ ի վերջո Իրանը ընկնում է ակցիանի մեջ, թուրքական աշխարհում եւ ասենք հակա իրանական աշխարհում։ Եվ այդ իմաստով ու պատահական չէր հենց որ ասենք Նիկոլ Փաշինյանը գալով իշխանության ասաց Իրանի ճանապարհը կարող է փակվել եւ այլն, ասենք մենք Բոլթոնի պլանը, այսինքն մենք տեսնում ենք որ այն մարդիկ են ավելի շատ այսօր հալածվում, որոնք այդ մասին խոսել են։ Եվ նաեւ իհարկե նույն սունեցիները, ասենք նույն Արուշանը, որոնք ասենք ի վերջո այդ կուտակման կետեր էին նաեւ ասենք դիմադրության, որոնք այն մարդիկ են, որոնք կարող են մոբիլիզացնել, ասենք պայքարելու համար, ասենք սահմանները պաշտպանելու համար։ Բայց մենք տեսնում ենք, որ բանակը ջարդել են, տեղերում ակտիվ մարդկանց, ասենք կալանավորում են, անգամ այս տեղական ընտրությունների ժամանակ, ասենք հաղթած տեխնացուներին են, ասենք կալանավորում։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ըստ էության մի մարդ կարողանում է այդքան բանել եւ այսօր այստեղից նաեւ օգտվելով, ասենք որ ընդդիմության ինչ որտեղ նաեւ անգործության խնդիրն է, որ ասենք այսօր դա պետքա, որ ասում շատ արագ դեմը առնել, որտեղ արդեն այնքան ենք մենք ուշացրել, որ բան չի մնացել։ Գիտեք, ինչ չի շախմատի մեջ ոնց է, եթե մեկը վատ է խաղում, դիրքը ինչքան գնում վատանում է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ոչ միայն վատ է խաղում, այլ նաև հատուկ է, կոպիտ ասած, զոհաբերում։ Ասենք ինքը տվեց այդ զոհերը, այսինքն իր մեղքով եղավ այդ զոհերը, այդ տարածքները։ Հիմա մենք սպասում ենք, որ հասնի ինչին, հասնի Երևանին, հասնի հրապարակին, թե այդ մարդկանց համար մենակ, ասենք, հետաքրքրում է առևտուրը, հետաքրքրում է, ասենք, ինչ կբերեն Թուրքիայից կամ թուրքերը ինչ կբերեն այստեղ։ Այսինքն մենք հասկանում ենք, որ այսօր մեր ժողովրդի մեծ մասի համար Վահրամ Սահակյանը շատ հանճարեղ դիպուկ ձևակերպում անում, ասում շատերի համար հայրենիք սկսում է իրանց դռնից մինչև 1980 ունիտազի անցքը։ Հիմա այդտեղ են մաքուր պահում։ Հիմա ասենք մարդիկ չեն հասկանում, որ ի վերջո այդ առանց հայրենիք դու չկաս։ Ուզում ես աշխարհի ամենահարուստ մարդը եղի, վերջը դու եւ որ ուզենալու ես քո հայրենիքում թաղվես։ Դու ուզենալու ես, եթե մտածում ես քո զավակների մասին, դու մենակ մի բան կարող ես իրանց թողնել։ Ամենամեծ բանը, որ կարող ես թողնել քո զավակին, դա հայրենիքն է, որտեղ փողել թողնես, եթե նորմալ հայրենիք չեղավ, ձեռից խլելու են, կամ ինքն գնելու է աշխարհի տարբեր ծայրեր, այնտեղ չգիտես ում ձեռքով կգնա։ Այսինքն մենք մեր բոլորի խնդիրն է մեր զավակներին թողնել նորմալ հզոր հայրենիք, բայց այսօր մենք փաստորեն ժողովուրդը կարծես թե չգիտեմ ինչով է զբաղված, կարծես ինչ որ
Թմբիրի մեջ է շարունակում։ թմբիրի մեջ է, ոնց որ Եթե ժողովուրդը անգամ թմբիրի մեջ է, որևէ կերպ հասկանալի չէ ընդդիմադիր հատվածի այս նույն թմբիրի մեջ լինելու հանգամանքը, ինչու, որովհետև տեսեք, մենք միշտ զգուշավոր ենք եղել, չէ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հետ կապված, եւ հիմա գնում է բացահայտ համագործակցության ընթացք եւ պարզել չի մեզ համար, թե նախապայման ասվածը իսկ Թուրքիան հստակ հանդես է եկել իր նախապայմաններով, պարզել չէ, թե ի վերջո Հայաստանը ընդունել է, շատ հնարավոր է անգամ թե կարելի բաց երազում պատկերացնել այդ ընթացքը, բայց կա մեծ մտավախություն, որ այս իշխանությունը ընդունել է այդ նախապայմանները, սկսած հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը կասեցնելուց մինչև պահանջատիրության խնդիր։ Եվ այս ամենի ֆոնին, դրան էլ գումարած Արցախի անորոշ վիճակը, այս ամենի ֆոնին որևէ կերպ չի հասկացվում ընդդիմության այս պասիվությունը։ Դուք ունեք սրա բացատրությունը։ Ես ասեմ մաթեմատիկայում ընդհանրապես որպես խնդիրը լուծես, պիտի խնդիրը ձևակերպես։ Եթե խնդիրը ձևակերպած չի, դու չես կարող ասել, որ ես ուզում եմ խնդիր լուծել։ Հիմա այսօր օրինակ իմ համար կամ հասարակության համար այդքան պարզ չի, թե որ խնդիրն է ուզում լուծի ընդդիմությունը, որովհետև եթե պիտի տեղական ընտրությունն է, իմ համար այդքան էական չի։ Հիմա կարող է միջև համատիրությունների ընտրություններ հասցնեն իրանց մարտելինի կամ վերջում բողոքարկեն, այսինքն դա բան չի տալուս։ Հա, ենթադրենք, ասում ենք, որ անալիզ են անում, ասում են, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը ընկել է։ Լավ, ենթադրենք չի ընկել կամ ընկել է 0 է, մինուս է, բայց այսօր իշխանության է, չէ՞, այսօր խնդիրը ինչ, հիմա վարկանիշ չենք հաշվում ստեղ մենք։ Հիմա մենք փորձ չենք անում։ Այն բանի ասած անվորսալների մեջ, որ բանը նռնակներ է սարքում, որ բիլիարդի շարերով, որ ասում են մնոգը մալը, չէ, հիմա ասենք ինչ ենք ուզում, տրակացնում ենք, ասենք ես էլ ասում ենք շատ էր, քիչ էր, հիմա Նիկոլ Փաշինյանի հարկանիշն ենք հաշվում, ճշտում, ասենք գնանք գյուղերում, չգիտեմ, գյուղերի խնդիր չկա։ Այսօր պետք է օր ժամ նշանակել, ընդ որում տեղը պարզ է, տեղը կառավարության առջև է։ Մնում է օրը եւ ժամը։ Եվ մնում է, որ այն քաղաքական գործիչները, այն լիդերները, որոնք պիտի այդ ամեն ինչը կազմակերպեն եւ գնան միջև վերջ, իրանք պիտի տանը իրենց հարազատներին հաջողություն ասեն, որ կարող է հետ չգան, կարող է կալանավորվեն։ Այսօր հիմա Իսագուլյանը ոնց է, չէ, ասենք տանը ասելա, որ կարող է չգա, չէ՞։ Վատ բան չեմ ուզում ասեմ։ Հա, այդպես է ստացվում։ Այսինքն մենք բոլորս ես անձամբ պատրաստ եմ։ Այսինքն ես ունեմ 10 տարեկան, նաեւ ունեմ 41 տարեկան, ունեմ 14 տարեկան եւ 10 տարեկան զավակներ, բայց ես պատրաստ եմ գնալ միջև վերջ։ Ես պատրաստ եմ հանուն Հայաստանի, որտեղ ես գիտեմ իմ երեխային, եթե ես չթողեցի, ուզում ես պալատներ թող, եթե հայրենիքս թողեցի, այդ չի լինելու։ Ու այսօր մենք պիտի այդ անենք, այդ ընդդիմությունը պիտի դա անի, թե չէ հիմա գնան դատախազի, ասենք դեհոլա նվագում, ասենք գնան դատախազի հրաժարականը պահանջեն, հիմա սաքսոֆոն նվագել չպիտի պահանջեին, կամ չգիտեմ գնում են ինչ-որ Ալեն Սիմոնյանի հրաժարականն են պահանջում։ Ինչ կապ ունի այստեղ Ալեն Սիմոնյանը, այն իմաստով, որ ասենք գլխավոր բանը Նիկոլ Փաշինյանն է, եւ մենք արդեն ամեն անգամ ուշացնում ենք այդ ամեն ինչը։ Գիտեք, շախմատում այդպես է։ Դիրքը կար այնքան վատանա, որ նույնիսկ աշխարհի չեմպիոնը չկարողանա փրկել խաղալով, ասենք, առաջի կարգայինի կամ սիրողական շախմատիստի հետ, այսինքն մենք տանում ենք դրան, որտեղ ինչքան ուշացնում է, ինչքան երկար է մնում Նիկոլ Փաշինյանը, այնքան մեր դիրքը թուլանում է, այնքան Ադրբեջանը գալիս է առաջ, այնքան մեր ժողովուրդը հուսահատվում է, արտագաղթում են, այսօր մենք տեսնում ենք, որ ըստ էության ով հնարավորություն ունի գնում է։ Մարդկանց մեծ մասը, ասենքն եթե հնարավորությունն է կգնան։ Հիմա մի մասը հնարավորություն չունի, մի մասը տեղ չունի գնալու, մի մասը ֆինանսապես չի կարող, բայց հարցը հետեւյալն է, որ նույնիսկ մուրացկանը այսօր արդեն իր համար կարևոր չի դարձել, ասենք ով է տալու այդ փողը, թուրքը կարող է գա շատ տա, կամ այստեղ խնդիրը նույն բուհերը ահավոր վիճակի մեջ է, կրթական համակարգը խայտառակ վիճակի մեջ է։ Կա որևէ համակարգ, որ առ այսօր պահպանված լինի, կարելի ասել ամեն ինչ քանդված է։ Չկա, այստեղ ամենապահպանված եւ զարգացած ինստիտուտը դա հայհոյանքի ինստիտուտն է, որը ասենք, հա, ֆեյքերի դաշտով, որը ասենք, վերջո նույնիսկ ասենք երևի աշխարհում որևէ երկրում եւ որևէ ժամանակ այդքան հայհոյանք չէր եղել, ինչքան ասենք եղավ Հայաստանում այս վերջի 3 տարում։ Բայց դա էլ է արժե զրկվել, ասենք այսօր նույնիսկ կանայք արդեն հայկական ընտանիքներում ինչպես է, չէ, ասենք շատ տղամարդիկ նույնիսկ դրսում հայող տղամարդը տանը մի բառ չէր ասում, չէ, բայց այսօր ասենք կանայք են մտնում են
համացանց տեսնում են արդեն որ ասում են իրանց աչքին եւ ականջներին սովորել է այդ հայհոյանք, սովորել են այդ հայհոյանքին։ Այսօր մենք խնդիր ունենք վերակազմակերպելու ընդդիմությունը, շատ կարեւոր է, որովհետեւ լիդերները պիտի հասկանան, խոսքը նույն Ռոբերտ Քոչարյանն է վերաբերվում, որ ասենք ինքը պիտի առաջնորդի, որովհետեւ ինքը նաեւ թղթող է, ոչ միայն թղթով է լիդեր նաեւ, հասկանում եք, որովհետեւ ի վերջո ընտրությունների արդյունքներով ամենաշատ ընդդիմադիր ձայներ հավաքել է Քոչարյանը եւ հիմա ինքը պիտի ձևակերպեն։ Իրանք խնդրեմը այսօր խնդիրը ձևակերպեն։ Եթե խնդիրը չձևակերպեն, խնդիր չի լուծվելու։ Չկա այդ խնդիրը։ Առանց Նիկոլ Հայաստանը չէ։ Առանց Կերպումը տրված է կարծես։ առանց Նիկոլ Հայաստանը ասելուց հետո պիտի կանգնես, որ ասես առանց Նիկոլ, թե չէ կարելի է կենացի ժամանակ ասել, կարելի է ասենք, չգիտեմ, սեր բացատրելուց ասել, հասկանում եք, բայց դա խնդիր չի, էլի, խնդիրը դա ցանկությունն է։ Խնդիրը հետեւյալն է, կանգնում ենք այս հարցը լուծենք։ Փողոցում, կառավարության առջև, ժամ պետք է ասել, ժամ եւ օր։ Ընդ որում 1000 ներողություն վատ բան չեմ ուզում ասեմ, որ ոչ թե վատ բան, ասենք չեմ ուզում գլուխ գովամ։ Ես համոզված եմ, եթե ասենք մի 5000 մարդկանց միջոցով, եթե կանգնեն անգամ այդ 5000-ով, հնարավոր է իշխանությունը փոխել։ Եթե ճիշտ դրվի օրակարգը եւ ճիշտ ճանապարհային քարտեզը ճիշտ։ Շատ կարեւոր է, գիտեք ինչ, այդ նույն հանրահավաքները, եթե ցանկացած մարդու դուք ասենք, եթե տակ ձրի տոմս ներկայացման, եւ ասեք գնա ներկայացում նայ։ Ինքը եթե գնաց 10 րոպե հետո, եթե հետաքրքիր չեղավ, դուրս է գալու։ Նույն հանրահավաքը պիտի հետաքրքիր լինի, հանրահավաքը պիտի չլինի մոնոտոն, նույն մարդիկ անդադ եթե ասելիք չկա, կրկնություն պիտի չլինի։ Մենք այն ժամանակ, որ նույն 88-ին կամ նույն ասենք 90-ականներին, երբ որ հանրահավաքներ այդ ազգային համաձայնության դաշինքը որ կար, որ 96-ին Մազգեն Մանուկյան, մենք ասենք ելույթները, որ ճշտում ենք ով պիտի լինի, ամեն մեկը գիտեր մյուսը ինչի մասն է խոսալու։ Միշտ ասենք համաձայնեցնում ենք, որ չկրկնություն չլինի։ Հիմա մեկը գալիս է, ասենք կյանքը պատմում է կամ կրկնում ասում է այն բաները, որ բոլորը գիտեն։ Իմաստ չունի, որ ասենք։ Պետական անգամ իդեպ հիասթափեցնելով ներկաների։ Պարզա որ արդեն եթե հանրահավաք կներեք հետաքրքիր ներկայացում չի, մանավանդ որ հանում տանում են կոմիտացել մի հատ ոտով հետ են գալիս, այդ մարդը չի կարող։ Այստեղ մարդիկ կային, որ պարոն Իսագուլյանի համակիրներից են, որոնք ասում են, լավ, մենք ասենք այն ժամանակ գնում ենք կոմիտասից քայլելով գալիս ենք։ Այդ մարդը այս ոտքի խնդիր ունեն, մեկն ասում է ողնաշարի խնդիր ունեմ։ Ընդհանրապես քայլում են երթ են անում, որ մարդկանց հավաքեն։ Բայց եթե մարդիկ արդեն հավաքվել են, գիտեք ինչի նման է այս մացմացկամ sense խնդիր կա, ասում է թե ինչպես ես դնում, դե ասում է բան եմ անում ջուրը լցնում եմ թեյնիկի մեջ ու դնում եմ գազօջախին։ Իսկ եթե ասում արդեն թե ջուրը լցրած է, ասում է ջուրը թափում եմ, հանգում եմ նախորդ խնդին, որ միանգամից կարա դնի թեյնիկի վրա։ Հիմա ընդդիմությունը, ասենք, ջուրը թափում է, հասկանում եք, այսինքն նորից գնում ենք, որ նորից գանք, արդեն լցված է։ Դուք ունեք դրա բացատրությունը, ընդդիմության այդ պասիվություն ասեմ, չգիտեմ, այդ քաղաքականության, այսպես ասեմ, պատճառը։ Պատճառները շատ են, այսօր ես նաև որպեսզի չլինի, որ գնահատական եմ ուզում տան, պատճառները շատ են։ Ի վերջո դա այնպես չի, էլի, որովհետև քաղաքականությունն էլ իմ համար ճշգրիտ գիտություն է, շատերին, ասենք, իրանց թվում է թե մենակ այնա որ կարելի է հայհոյել, մենակ այնա որ կարելի է հազար ներողություն գտնել կամ ճիշտ պահին ճիշտ տեղում գտնվել, բայց քաղաքականությունը շատ ավելի բարդ բան է, մանավանդ այս դեպքերում, երբ որ դժվար խնդիր է, հասկանում եք, եւ այստեղ շատ կարեւոր է ոչ ստանդարտ լուծումներ, շատ կարեւոր է, որպեսզի կրկնում եմ, ասենք, մարդկանց, որպեսզի մարդը որ գալիս է հրապարակ, մարդը որ գալիս է ինքը, ես չեմ ուզում որ ասում է գլուխ գովամ, ես հիշում եմ 2003 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ մենք Գյումրիում հանդիպում ունենք, հետո ունեն ստացվեց, որ ուշացանք Գյումրիից ու ասենք մի 45 րոպե մի ժամ ուշացել եք։ Եվ որ գնացի ահագին մարդ կրում մի հատ պապիկ էր ու ասենք դողացնում էր, ցուրտ էր։ Ես ասում եմ 80-ի մոտ, ասում եմ Հայրիկ ջան, գնացեք էլի, ասում եմ տղա ջան, ես սպասել եմ որ քեզ հարց տամ։ Այսինքն ինքը ինձ հերոստատուսով տեսել էր, ինքը, այսինքն այդ մարդը լսել էր իր համար ես հետաքրքիր էի ու ինքը ուզում էր հարց տար։ Ու հետո հիշում եմ այն ժամանակ այդ նույն նվեր մնացականն էր, այնտեղ Գյումրիում հերոստանգերությունն է, բանը, որ հարցազրույցի կանչեցին հետո ու իրանք ընդ որում նկարել են այդ պապիկին մեր խոսակցությունը։ Բայց որ սկսեցինք խոսալ ուրիշ բաներ, ասում եմ, եթե դուք մենակ են որ այս կադրը ցույց չեք տալիս, ուրեմն դուք անաչառ լրատվություն չեք։ Հասկանում եք, եթե մարդը 80 տարեկան մարդը
Ցրտին անձրևին ձյանը ցրտին ձմեռներ էր ուզեմ ասեմ փետրվարի 19-ին էր այսինքն այդ մարդը կանգնել է ու ինքը ուզում է հարց տա քեզ եթե նույն ասենք այդ գյուղերով անցնում ենք մարդիկ իրար գյուղում հանդիպում չկար բայց այդ մարդիկ տեսել էին մենք գնացել ենք սպասել են հետ գալուց որ մեզ հանդիպեն մեր այդ նշանակում է որ հետաքրքիր է որովհետև եթե հետաքրքիր չի ցանկացած խոսակցություն եթե հետաքրքիր չի չես ուզում լսես հիմա ընդդիմությունը պիտի կարողանա ճշտել ով է հետաքրքիր խոսում ով է ասենք ասելիք ունի որովհետև մենակ այն չի սա ներկա բացակայի տարբերակը չի որ հա ասենք այս մեկը չի խոսացել էսի տանք թող խոսա կամ էսի միկրոֆոնը ձեռնա ասենք ինքը միշտ պիտի խոսա կամ ինքնա վարում սա լուրջ խնդիր է սա լուրջ տեխնոլոգիա է եւ ամենակարևորը շատ կարևոր է որպեսզի տեսեք նույն մեկը ասենք գրողի եւ սովորական մարդու տարբերությունը ո՞րն է որ գրողը ասենք այդ նույն միտքը ասում է այնպես որ հետաքրքիր է որ ուզում ես հա ճիշտ է մատուցում պատկերավոր է մատուցում հիմա դրա համար ես հիմնական ընդդիմության խնդիրը այդ որակի խնդիրն է եւ նաեւ ասենք այդ նվիրվածությունը այդ գաղափարին դա շատ կարեւոր է որովհետեւ այսօր մենք պիտի կարողանանք նաեւ այն կորիզը լինի, որտեղ այսօր նույն խմբակցությունները, որ կան կամ տարբեր տեղեր, ասենք, տարբեր մարդիկ քաղաքականության են զբաղվում, բայց պիտի ձևավորվի այդ թիմը, պիտի այդ թիմը կարողանա վերլուծական, ասենք, միտք ունենա եւ նաեւ մարդիկ, որոնք, ասենք, մարդկանց ժողովուրդը հավատում է։ Ի վերջո, ասենք, մենք այսօր պիտի այդ նույն մարդիկ շատ գրագիտությունը կարևոր չի ժողովրդի։ Ինքը զգում է ով է անկեղծ, ինքը զգում է ով է ինչ ասում, ինքը գիտի երեք այդ մարդը որտեղ էր, երեք ինչ էր ասում, հասկանում եք, իրանք բոլորը գիտեն, ասենք, ես, որ մարզերում գնում եմ, ասենք, հիշում են, ասենք, 2003-ին ես, ասենք, ինչ եմ ասել, ես ինչ օրը, հասկանում եք, մարդը գիտի, դա կարևոր չի, բայց նաև իրանց պետք է, որ ինչ-որ հետաքրքիր լինի, որտեղ մի բան հետաքրքիր չի, այդ մարդը չի լսելու։ Հետաքրքիր լինելով հանդերձ գործնական պետք է լինի։ Հակառակ դեպքում ստացվում է նոյեմբերի 9-ից քայլեցին, հետո մարդկանց ասեցին գնացեք տուն եւ մարդիկ անկեղծորեն այսօր խոստովանում են, որ շատերը հիասթափված են նաեւ։ Հիմա այն անեկդոտը կա, որ մեկը փոսի մեջ է, հիմա հա ուզում է վեր կենա, չի ստացվում, ասում մի անգամ էլ փոսի չեղավ, գնում եմ տուն։ Հիմա ասենք այս տարբերակն է, ասենք մենք հիմա փոսի մեջ ենք, բայց մենք հիմա տուն գնալու հնարավորություն չունենք։ Մենք այդ փոսից պիտի դուրս գանք։ Դուրս գանք միասնաբար։ Դուրս գանք միասնաբար ու ամենակարևորը որ ընդդիմությունը պիտի նորից եմ ասում, խնդիրը ձևակերպի։ Խնդիրը ձևակերպելու համար առաջին հերթին նախ սկզբնական պայմանները մենք այսօր ինչ ունենք։ Մենք այսօր ինչ ունենք, ինչ վիճակում ենք եւ այսօր ինչա պետք անել եւ առաջին հիմնական հարցը որ պետք է հավաքվել օր-ժամ նշանակել եւ միասնաբար պայքարել այս ամեն ինչի դեմ։ Հակառակ դեպքում մենք ասում ապագա չկա, ինչպես իրանք ասում են, մենք ասենք հակառակը։ Ճիշտ եք ասում, միասնաբար պետք է դուրս գալ այդ վիճակից, հակառակ դեպքում այս շղթան անընդհատ մարդկանց մեկ-մեկ, հա, այն ավելի պատմությամբ մեկ-մեկ կոտրելու այդ գործընթացը շարունակվելու է, ինչից իհարկե դժվարելու է մեր երկիրը եւ մեր ժողովուրդը։ Այսօր օրինակ ասենք ես պիտի այստեղ մենք տեսնեինք քաղաքական ուժերին, ասենք օրինակ նույն Սարգիս Ավետիսյանը տակություն ուներ, ուզում էր գալ, ասեցի չի ավելի լավ է դու ասում մնա տանել առողջացի, բայց ասենք ասում բայց ասենք ես չեմ կարծում որ ասում բոլոր քաղաքականները պարլամենտական խմբակցությունները ինչ չեք գալիս, ինչի չեք գալիս։ Սա այն շատ կարևոր շեշտադրում արեցիք, պարոն Հարությունյան, ինչի, որովհետև live news-ը հարթակ է տրամադրում բոլորին, գաղափարակից մարդկանց մասին է խոսքը, հա, ինչու ոչ նաև պարոն Սարգսյանը բազմից է առաջարկում, ասում է նաև իշխանության ներկայացուցիչները թող գան, սա ազգային խնդիր է։ Եվ հիմա ճիշտ եք ասում, նաև այն մարդիկ, ովքեր միշտ եղել են live news-ում, հրավիրվել են, սիրով ասել են իրենց խոսքը, այսօր պետք է նաև այստեղ լինեն։ Ոչ միայն live news-ի խնդիրն է, այստեղ live news-ի հարթակն է, որ ծառայում է նպատակի, սա նկատի ունեմ։ Խնդիրը հետևյալն է, հուսա, որ ասում ընտրովի են գնում, ասենք ինչի ինչ որ մեկի համար անուններ չեմ ուզում տամ, գնում են падգամավորներով, իսկ Իսագուլյանի համար չեն գալիս։ Կուսակցության ղեկավարը, ինքը նաև ձեր ասած նաև հարթակը տրամադրե, ինքը ընդդիմադիր է, ինքը չի վախենում իր խոսքը ասելու, այսինքն ինչի չեք գալիս։ Այսինքն ինչ պիտի ձերը չի կամ յուրայինների այն բանի ասած հավասար են մի մասը ավելի հավասար են, ասենք մի մասը ավելի ընդդիմադիր են։ Դու չի կարելի այդպես օրինակ։ Որովհետև այսօր խնդիրը հետևյալն է։ Ի վերջո
Այսօր Իսագուլյանի խնդիրը չի սա։ Սա արդեն բոլորիս խնդիրն է, որտեղ եւ վերջո գալու են, որ ասում եմ, բոլորի հետևից։ Իսագուլյանը ինչ ում մասին ասելով է հայտնվել այստեղ երկրի համար իր մտահոգությունը արտահայտելու։ Որ իրենց մանդատը պիտի իրանց փրկի, չի փրկելու։ Պետք եղավ այդ մեծամասնությունը քվեարկելու, իրանցից ցանկացածին կալանավորելու են։ Չէ, ասենք ի վերջո փաստերը կան։ Այդ իմաստով դրա համար ես նույն падգամավորներին կոչ եմ անում, ասենք ինչա պատահե։ Վախենում եք մրսեք, թե ասենք այդ աթոռները տակից տակացվում է, տակացվող, որ ասում պոլա, հասկանում եք, չէ, այստեղ պիտի գաք այստեղ, որովհետև այստեղ սա Իսագուլյանի խնդիրը չի, սա սիմվոլիկ հարց է, սա այն ինչ որ ասել է Իսագուլյանը, դուք էլ եք ասել, տարբեր հարցազրույցներով։ Հիմա ձեր հետևից չեն եկի, իր հետևից են եկի։ Եվ այստեղ շատ կարևոր է, ընդ որում շատ կարևոր է, որ նաև մանդատ չունենալով ես դու ասում դա, այսինքն չես պաշտպանվում մանդատի հետևը։ Անձեռնմխելիության։ Այո։ Եվ այսօր քաղաքական ուժերին կոչ եմ անում, որ հատկապես падգամավորներին, որ նույնիսկ ամոթ է։ Իմ համար իրոք ամոթ է, որ ասենք այդ մարդիկ չեն գալիս։ Ի վերջո ասեմ, մի քանի օր առաջ ասենք գնացին 2-3 հոգով, ասենք դատարան, ինչ որ դուրս եկան, հարցազրույց տվեցին, չէ՞։ Հիմա ինչ է գալիս Իսագուլյանի համար։ Ինչն է պատճառը, ասենք Իսագուլյան ընդդիմադիր չի, թե կարող եմ 2 անգամ դες քննադատել է, ինչն է խնդիրը։ Շատ լավ, սպասենք ընթացքին։ Շնորհակալ եմ ձեր հետաքրքիր կարծիքը հայտնելու համար, եթե կա եզրափակիչ եւ ամփոփեք ձեր խոսքը, այսպես չեմ առանց ամփոփման թողնեք եւ ավարտենք։ Ես ընդամենը մի բան եմ ուզում ասեմ, եկեք պահպանենք այս Հայաստանը։ Այս Հայաստանը, որ սա մեր ճակատագրով մեզ նվեր էր։ Մենք այն որ ասում են, որում այդ նվերը մեզ տվեցին են Եռաբելուրի մարդիկ, այդ վերջի երիտասարդները, որոնք ասենք ամեն ինչ արեցին։ Ես հարազատ եմ կորցրել, ազգական եմ կորցրել։ Ես նույն ասենք Տիկին Իսագուլյանի կնոջը ես դաս եմ տվել Հոզաննային։ Իմ հայլում ուսանողներից է եղել ինքը, ուսանողուհիներից բացարձակ գերազանցիկ, իր կուրսում էր նաև Սիլվա Պետրոսյան, որի զավակը մահացավ պատերազմի ժամանակ։ Հասկանում եք, իմ համար ամեն անգամ դժվար է, ասենք, որ տեսնում եմ Սիլվային, բայց շատ ուժեղ կին է, հասկանում եք, շատ ուժեղ։ Ինքն է, ասենք, տեսնում, ասում է ոնց եք, հասկանում եք, ինքն է ոնց որ մեզ ուժ տալիս։ Հիմա այդ մարդիկ, այս մարդկանց երեխեքը, այս հողի համար, ասենք, կյանք են տվել։ Հիմա այս մարդկանց երեխեքին, այս մայրերը, որ ծնել են, առյուծածին մայրերը, չէ, մայրերը։ Միշտ ասում են, եթե մենք չունենանք առյուծածին մայրի պաշտպանմունք, ապագա չկա։ Հիմա այսօր մենք այդ մայրերի համար պիտի անենք։ Այսօր մենք այդ մայրերի համար պիտի ամեն ինչ անենք, որ իրանք իմանան, որ իրեն զավակները հայտնի տիկնոջ ասած հանուն ոչնչի չեն զոհվել, հասկանում եք։ Մենք այսօր պիտի այդ անենք, դա մեր պարտքն է։ Մենք պարտք ունենք Եռաբելուրի, մենք ննջեցյալների համար, դա մեր պարտքն է, մեր սերունդը ամեն ինչ տարավ, հասկանում եք, ասենք նույն Արցախյան առաջի պատերազմ, հետո ասենք անկախություն եւ այլ սոցիալական վիճակ, այսինքն հիմա մենք այսօր էս կարծես թե էսենց մեր ձեռքից տարավ մի հոգի, հասկանում եք, ու ասենք այսօր մենք չենք ուզում հետ բերենք, մենք ամեն մեկը հիմա ասենք եկել է նոր տարվա, ասենք այսպես ասած բդի սեզոնը, չէ, ասենք հիմա մարդիկ ընկած խանութներում էս են առնում, են առնում, բայց չեն մտածում, լավ, ասենք հիմա իսկ այն ընտանիքը, որը զավակա կորցրել է, ինքը ոնց է անում։ Ես էս վերջերս մի զոհվածի մայրեր, զոհվածի կիներ, ասում էր, որ ասում է երեխան ասում է հայրիկը իմ ծնունդին չեկավ, հասկանում եք, ու ամեն անգամ ասում է այդ նոր տարվա արդեն օրերն էր, ասում է ձմեռ պապին ասում նվեր չեմ ուզում, մենակ իմ հայրիկին եմ ուզում որպես նվեր ինձ բերես։ Հիմա այդ երեխուն ինչ պիտի պատասխան տանք մենք։ Մենք այդ երեխուն պիտի ասենք լավ, դե ստացվել է, մեծանալու է, չէ՞ այդ երեխան։ Հիմա Թաթուլ Կրպեյանի աղջիկը մեծացավ, ու տեսել ենք, չէ՞, մենք ասենք այս աղջիկը, հիմա նույն ձևի Թաթուլ Կրպեյաններ էին, այս զոհվածները որ կային, չէ՞, ասենք, հիմա այդ երեխեքը մեծանալու են։ Եվ մենք այս երեխեքին պիտի պատասխան տանք։ Գոնե Թաթուլ Կրպեյանի աղջիկը ինքը տեսել է, որ այն 30 տարի համեսպետությունը պահվել էր, բայց հիմա տեսավ ինչ եղավ։ Հիմա իսկ այն երեխան դեռևս արդեն հենց, այսպես ասած, այս վիճակում տեսնում է, որ իր հոր արածը մի քանի տարի հետո կհասկանա ինքը, որ ասենք ամեն ինչը կորցվում է, եթե իհարկե տա Աստված չկորցնի։
չխորցնենք այս ամենը։ Աստված, այո, մեր պայքարը արդյունավետ լինի եւ նոր կորուստներ չունենանք Հայաստանի պարագայում։ Շնորհակալ եմ ձեր հայրենանվեր ոգեշնչող խոսքի համար։